Ընտանեկան բիզնեսի գլխին կանգնած սեփական արտադրանքները ներկայացնող այս կանայք Մայքի զարգացման կայուն համայնքներ ծրագրի Start Me Up եւ Իմ Գյուղը նախագծերի շահառուներն են։ Ֆինանսավորում է եղել մինչև 20,000 դոլարով ծրագրերի 70%-ի կարգով մեր համաֆինանսավորումն եղել եւ ինչպես նաեւ տրամադրվել է մասնագիտական աջակցություն, տեխնիկական աջակցություն, մարքեթինգային վաճառքի, ինչպես տեսնում եք, այսօր վաճառքի խտանման մի պրոյեկտներից է։ Ռուսաստանի Դաշնության կողմից ֆինանսավորվող տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարության հետ համատեղ իրականացվող ծրագրի նպատակներից է գործարար միջավայրի խթանման միջոցով մեծացնել կանանց եւ երիտասարդների զբաղվածությունը, բարձրացնել կենսամակարդակը մարզերում։ Այս նախագծերը հնարավորություն են տալիս բացահայտելու մարզերի ներուժը։ Սա նաեւ հրաշալի հնարավորություն է փոքր արտադրողների համար ներկայացնելու սեփական արտադրանքը։ 3 տարի առաջ Լիբանանից Հայաստան տեղափոխված Մերին ծրագրով ստացած աջակցությամբ բացել է սննդի արտադրամաս։ Ցուցահանդեսին թեև առաջին անգամ է մասնակցում, բայց բացվելուն պես վաճառելու նոր հաճախորդներ է ձեռք բերել։ Մի տարի առաջ շահառու դառնալով մազ ծրագրի օգտակար դառնալուն, այսինքն ստեղծեցինք մեր արտադրամասը եւ ահավասիկ մեր արտադրանքները սկսած ենք մեր սեփական արտադրամասի մեջ։ Գինի, պանիր, մեղր, չրեր, թեյեր եւ այլ գյուղմթերքներ։ Տղավարների կողքով այցելուներն անտարբեր չեն անցնում։ Համտեսում, անմիջապես արտադրողից հարց ու փորձ են անում ու գնում։ Գինու բնորան Արենից այստեղ եկած Գայանեն ներկայացնում է Ստեփանյան գաստրոբակն ու գինի։ Ներկայացնում ենք մեր բրենդավորված գինիները, մեր չրերը, մեղրը, տնական արդեն վաճառել ենք մեր բրենդավորված գինիներից։ Մեր 954 գյուղերի համու հոտով այս տաղավարն էլ ամբողջացնում է հարավից հյուսիս հայկական գյուղմթերքի ներկայացվածությունը ցուցահանդեսին։ 954 գյուղերից բոլոր հավաքված, ամեն գյուղի լավագույն մթերքը, որը որ գյուղը ներկայացնում է, հավաքված են մեկ տեղում։ Ծրագրի ղեկավարի խոսքով ցուցահանդեսը փորձնական է, այդ իսկ պատճառով մի քանի տասնյակ շահառուների փոքր մասն է միայն ներկայացված։ Հաջողության դեպքում այն շարունակական կլինի ավելի շատ մասնակիցներով։ Ցուցահանդեսը բաց կլինի նաև Կիրակի։ Ծաղկանուշ Միրզոյան, Արման Թովմասյան, Լուրեր